Արդեն մեր ծիծաղն է գալիս մեզ վրա, թե ինչպիսի զավեշտալի վիճակում ենք մենք հայտնվել։ Հիմա նորից եկանք ԲԳԽ-ը, դե բնականաբար, պարոն Ջանգիրյանը փորձեց արդարացնել Բիշարյանին, ասաց ինքը արդեն հեռախոսազանգ ունեցել է, գիտի որ Բիշարյանը չի հասցրել 30 րոպեում, որ առաջին միջնորդությունից հետո լսի նաև երկրորդ միջնորդությունը, որը վերաբերում, առաջինը վերաբերում էր մեզ դժոխ ճանաչելու, այսինքն երկրորդը վերաբերում էր մեզ դատական նիստերը բաց անցկացնելուն։ Հիմա ասում է այս նիստում չի հասցրել ընդ որում նիստի ավարտից 5 րոպե առաջ նորից միջնորդություն է ներկայացվել բանավոր, կարգն այդպես է, եւ բանավոր կարելի է եւ գրավոր։ Սկզբում ասում են գրավոր չի եղել, ասում ենք բանավոր էր կարելի է, ասում են հա, դե որ բանավոր է եղել, ուրեմն 5 րոպե առաջ է եղել, չի հասցրել դատավոր, այսինքն դատավորը որոշում կայացնելու համար դատավորին պետք է առնվազն մի քանի օր։ Եվ մեր կարևորագույն բողոքն այն էր նաև, թե այդ ոնց է լինում, որ այսպիսի գործին, որտեղ կա մոտ 5000 զոհ եւ այդքան դժոխ կողմ, դուք տրամադրում եք ընդամենը 30 րոպե եւ ուղղակի ծաղրում եք ծնողներին, ամեն անգամ մարզերից անգամ ծնողներին 30 րոպեիվա համար բերելով եւ տանելով, ընդ որում այդ 30 րոպեից էլ, եթե վերցնենք սկզբի բարևն ու հաջողությունը, 20 րոպեն էլ չի մնում։ Այսինքն ստացվում է, որ այս եւ պարոն Ջանգիրյանն ասում է, դե այդպիսի գործերը ձեր ասածով թող մի կողմ մնան, ինքը այդքան գործ ունի, մենակ ձեր գործը լինի։ Գիտեք, արդեն ենք անգամ չենք էլ հասկանում, թե այս մարդիկ ոնց են վերաբերվում մեզ։ Այսինքն այսքան տղաների սպանությունը, պետական դավաճանության գործը, մենք ի վերջո գործ ենք հարուցել պետական դավաճանության համար, այսինքն բանով, մեղադրանքով, առերևույթ պետական դավաճանության մեղադրանքը համեմատում են սովորական քրեական գործի հետ եւ ասում են, դե 30 րոպե բաշխված է։ Օրվա մեջ մեկ դատավորը 21 գործ է քննում։ Սրանից ավելի անլուրջ մոտեցում հնարավոր է։ Ես կարծում եմ, սա համաշխարհային պատմության մեջ անգամ չտեսնված մի նախադեպ է, եւ որ մարդիկ այսպիսի վերաբերմունք են ցուցաբերում, եւ բնականաբար կես ժամով ամեն անգամ բարև եւ հաջողություն ասելով, մեկ միջնորդություն ընդամենը լսելով, մենք մինչև երևի 2050 թվականը մեզ այնս ոմանք չեն մնա արդեն, կամ այսինքն այսպիսի վերաբերմունք կա այս գործի նկատմամբ։ Բայց հիմա ասեմ, որ մենք այնուամենայնիվ, չգիտեմ, մեր վրդովմունքով, մեր զայրույթով, մեր ազգայական ազդեցությամբ, չնայած չեմ կարծում, որ հիմա այս իշխանությունը հնարավոր է ինչ-որ բանից ազդվում է, կարողացանք կորզել երեք խոստում, որ դատերը այլևս երկար կտևեն, այսինքն կքննվի երկար, ավելի երկար ժամանակ կտրամադրվի։ Հաջորդ նիստի առաջին հարցը կլինի նիստը բաց անցկացնելու միջնորդության պատասխանը կհնչի, եւ երրորդը, որը մեզ ելի շատ է զայրացնում, թե ինչ հիմքով է ընտրվել Բիշարյանը դատավոր, որովհետեւ մենք դատավորներին չենք ճանաչում, գուցե ինքը լավագույնն է։ Պարզապես մենք պահանջում ենք հիմքը, ինչ հիմքով է կընտրել դատավորին, ասում են ըստ աշխատանքային ծանրաբեռնվածության, մենք ասել ենք ներկայացրեք մեզ ապացույցներ, որ Բիշարյան ուրիշ տարբերակ չկար, միայն Բիշարյանը կարող էր ըստ օրենքի ընտրվել։ Ջանգիրյանը խոստացավ մեզ, որ այդ երեքի պատասխանը մենք կստանանք, եւ նորից ասած, եթե չլինի, խնդրեմ, ես ձեզ էլի սպասում եմ։ Հույս ունենք, որ գոնե այս դեպքում մենք մեր պատասխանները լիարժեք կստանանք, եւ այլևս կարիք չի լինի այստեղ գալ։ Սա է ընդհանրապես։ Ինչու ձեր հետ չեք վերում նաև մարդկանց ողջ ավելի լավ են ծանոթ, իրավաբանական տեսանկյունից կարող են նաև հաստատներ կամ հակապ հաստատներ ներկայացնել։ Եվ իմացավ ոնց որ այսօր հեռախոսակապ եք հաստատել։ Այո, հեռախոսակապով ճշտվեց ընդամենը, որ միջնորդություն ներկայացվել է, թե չի ներկայացվել։ Պարոն Մարտիրոսյան հետ կապի պատճառով չստացվեց ոչ մի կերպ, իսկ պարոն Մինասյանը պատասխանեց պարոն Ջանգիրյանի հարցերին, և ճշտեցին որոշ բաներ, իսկ ընդհանրապես ձեր հարցին պատասխանեմ, ինչու չենք մեզ հետ հրավիրում, բերել չենք կարող, որտեվ իրենք են որոշում, իրենք գան թե չէ։ Դուք շատ լավ գիտեք, որ փաստաբանները հիմա անվճար են աշխատում այս գործերով, և այդպես չի, որ մենք վճարել ենք, պիտի պարտադրենք, որ գա։ Բայց երևի հարց ինձ պիտի տա, կարծում եմ նաև մենք էլ ենք կարողանում ինչ-որ կերպ ներկայացնել խնդիրը։ Իսկ ուղղակի թե ինչու չեն գալիս, չգիտեմ, չեմ կարող պատասխանել։
Ես առաջարկեցի, ասացին գոնե մեզ հիմա մենք գնանք գործով զբաղվենք։ Գուցե իրենք մտածում են, որ մեր առջև ավելի պատասխանատու կգտնվենք, քան թե իրենց առջև են։ Չգիտեմ։